Շարունակում ենք մեր ճանապարհությունների շարքը եւ հիմա մենք գտնվում ենք ծովի մակարդակից 2040 մետր բարձրության վրա։ Մենք գտնվում ենք Պուշկինի լեռնանցքի հողմաէլեկտրակայաններում։ Իսկ այժմ մեր առաջ բացվում է մի հիանալի բնություն, իսկ հեռվում երևում է թունելի մուտքը։ Այստեղ է գտնվում նաև Պուշկին թիվին, որտեղ տեղակայված են մեր բջջային օպերատորների անտենաները։ Այս պահին այսքանը, ցտեսություն։